Robert Nazarian-ը, որին ռեժիմը մեղադրում է շատ հաջող ամուսնանալու համար։ Սովետական խաղաղության 2018 թվականին Լևոն Նազարյանը փոխանցել 320,387 ԱՄՆ դոլար։ Ու ի՞նչ, ասենք, չի կարա միայն աշխատավարձով աշխատող պաշտոնյայի ոչ մի տեղ չաշխատող կինը տարին 1,300,000 դոլար փոխանցի որդուն ընտանիքին ամուսնուն։ Մի քիչ խտրական մոտեցում ա ստացում չաշխատող տնային տնտեսուհիների համար։ Ասենք կարող ա ստացվում ա, որ նախարարը մի փոքր տմփեսայ ա եղել այսքան ժամանակ, բայց դա հանցագործություն չի, չկա տենց բան։ Տվյալախոսությունը Ռոբերտ Նազարյանից ու նրան փոխկապակցված անձանցից պահանջում է ավելի քան 1,705,000,000 դրամ և 734,000,000 դրամին համարժեք ավանդ և պարտատոմս։ Կներեք, մեր հարցման ընթացքում հնչեց ապա տեղեկատվություն, մենք ասենք, որ շատ հաջող ա ամուսնացել Ռոբերտ Նազարյանը։ Ուղղակի չտեսնված ա ամուսնացել Նազարյանը։ Իսկ դատախազությունը փորձում ա քարքցել այդ երջանիկ զույգի վրա։